Ես այն հայտարարությունները, որ չեմ լսել կամ չեմ կարդացել, չեմ մեկնաբանում, ձեր նշած հայտարարությունները ինձ ծանոթ չեն։ Ինչ վերաբերվում է Տաշիրում արված ներդրումներին, ես կարծում եմ, որ ձեր նշած անձը Տաշիրում չի արել կառավարության արած, վերջին տարիներին կառավարության արած ներդրումների նույնիսկ 10%-ը Տաշիրում եւ չէր էլ կարող անել, որովհետեւ չի կարող որևէ մեկը կառավարության համապատասխան ներդրումներ անել։ Մենք այնտեղ դպրոց ենք կառուցել, ճանապարհներ ենք կառուցել, սուբվենցիոն ծրագրեր ենք կառուցել եւ այդ ընդհանրապես տրամաբանությունը, որ ինչ որ անձ, եթե այդ անձինք, այսինքն Հայաստանում անձեր կան, տենց բդեշխային տրամաբանության ինչ որ տարածքներ կապում են, փորձում են կապել իրանց հետ։ Այդ անձինք ինչքան ներդրում են արել, 10 անգամ գողացել են։ Այդ թվում էլեկտրաէներգիայի հավելագրումներ անելու տրամաբանությամբ։ Ընդհանրապես դուրս եկեք այդ տրամաբանությունից։ Եթե Հայաստանում տենց անհատական ներդրումներով հնարավոր հարցեր լուծված լիներ, բայց կառուցում ենք արդեն չեմ էլ հիշում, քանի հազար կիլոմետր ճանապարհ են կառուցել, հələ քանդված ճանապարհներ կան, բա այդ որտեղից այդ ճանապարհները։ Բա ներդրում են արել, հանրապետությունում 500 մանկապարտեզ են կառուցում։ 500 մանկապարտեզ։ Մեկը չի ասում, բայց երկիր առանց 500 մանկապարտեզի ո՞նց է ապրել։ Բայց այդքան երեխա մնացել է փողոցները։ Դա հետո ինչ ազդեցություն ա ունեցել, սկսած կրիմինալ վիճակից, շարունակած տնտեսական վիճակից։ Այդ մարդիկ ում բարեգործներ եք անվանում, ներառյալ բանը, ներառյալ պատերազմի եռագլուխ կուսակցության առաջնորդներին։ Այդ մարդիկ ինչքան այսպես չակերտավոր բարեգործություն է, այդ բարեգործությունը ծխածածկույթ ա եղել Հայաստանի Հանրապետությունից գողանալու համար։ Բայց այսօր կառավարության նիստը տեսաք, ապօրինի գույքի բռնագանձման պրոցեսով Վճռաբեկ դատանի որոշմամբ արդեն պատերազմի եռագլուխ կուսակցության անդամներից մեկի ընտանիքի անդամի առանձնատունը այլևս պետական սեփականությունն է եւ առաջիկայում կդառնա կամ, չգիտեմ, ծերերի խնամքի կենտրոն կամ որևէ այլ բան։ Այսինքն դուք ընդհանրապես այդ մարդիկ իրանց ունեցվածքով նույնիսկ չեն կարող համեմատվել այսօր Հայաստանի Հանրապետության կառավարության հետ։ Ես ընդհանրապես դեմ եմ, ոչ միայն դեմ եմ, այլև թույլ չեմ տա, որ Հայաստանի որևէ տարածքի անուն կապվի որևէ անձի հետ, որովհետև այդ մարդիկ այդ տարածքի հետ կապ չունեն։ Այդ տարածքը իրանց համար գողության, հանցավոր գործունեության, բդեշխային հարաբերություններ հաստատելու տարածք է, եւ որտեղ ազատությունը չի մտել, այդ ազատությունը մտնելու է։ Հատիկ-հատիկ ձեռներից առնելու ենք բոլոր գույքերը։ Բայց այդքան ներդրում ենք արել, այլ եմ ասում, 500 մանկապարտեզ էդ ում համար ենք կառուցում։ Բա այդ բարեգործները բանից սկսած, եկեղեցուց սկսած, բանով, կալուգացի եւ ոչ միայն կալուգացի օլիգարխներ, բա այդքան բարեգործություններն ա։ Բա 500 մանկապարտեզը որտեղ են կառուցում։ Բա բան արեք, բողոքի ակցիաներ թող անեն մարդիկ, ասեն 500 մանկապարտեզ ինչի եք կառուցում։ Պետական բյուջեի փողերը անիմաստ ծախսում եք, 300 դպրոց ինչի եք կառուցում, պետական, բա չէ՞ որ մեր բաները, հաստագլուխ եւ հաստավիզ բարեգործները այսքան բարեգործություն են արել, դուք ինչի համար եք պետական միջոց, այդքան ճանապարհ ինչի եք կառուցում, այդքան ջրագիծ ինչի եք կառուցում, այդքան լուսավորություն ինչի եք կառուցում։ Բա մեր բարեգործները այսքան բարեգործություն են արել։ Թոշակները ինչի եք բարձրացնում, մեր բարեգործները մեզ բրինձ են բաժանում։ Այսինքն այդ դուրս եկեք այդ տրամ, ովքեր են այդ մարդիկ ընդհանրապես, ովքեր են այդ մարդիկ։ Այդ մարդիկ իրանց կոռուպցիոն հովանավորները չլինեին, այսօր միջին վիճակագրական, միջին խավի ներկայացուցիչ կամ կլինեին, կամ չէին լինի։ Ինչ վերաբերվում է Կալուգային, մարդը որտեղ գործունեություն ա ծավալել եւ իր հիմնական գոյություն ունի տնտեսության մեջ հետաքրքրությունների հիմնական կենտրոն։ Այդ մարդու հետաքրքրությունների կենտրոնը Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս է։ Եվ դա հանրահայտ փաստ է։ Ինչ վերաբերում է Ռոբերտ Քոչարյանին, ձեր նշած մարդը ընդհանրապես ոչ պատգամավորի թեկնածու է, ոչ վարչապետի թեկնածու, ինքը չի կարող լինել թեկնածու։ Չի կարող լինել թեկնածու։ Այսինքն այդ մարդը պատահական անցորդ է, որը հայտարարում է, որ ինքը ինչի թեկնածու է։ Ասենք այն մյուսները, ովքեր Կենտրոնական ընտրական հանձնաժողովում գրանցված են որպես պատգամավորի թեկնածու, Իրենք վարչապետի թեկնածու կարա ցանկացած մեկը լինի, որովհետև վարչապետի թեկնածուի համար պարտադիր է պատգամավորի թեկնածուին առաջադրվող վավերապայմանները։ Եթե որևէ մեկը չի կարող լինել պատգամավորի թեկնածու, ինքը չի կարող լինել նաև վարչապետի թեկնածու։